Տիգրան Մնացականյանի ամուսնալուծությունը, ապա նաև երկրորդ ամուսնությունը շատ է քննարկվել, ու չնայած դրան դերասանն ու իրենից 21 տարի երիտասարդ կինը, Մարիամ Հովանիսյանը, միասին շատ երջանիկ են, ամեն դեպքում նրանց սոցիալական էջերից այդպես է երևում։ Մարիամը հաճախ է ընտանեկան հրապարակումներով կիսվում, երեկ էլ նա հրապարակել էր ամուսնու և որդու լուսանկարը ու դրանքից գրել հետևյալը. «Իմ կյանքի իմաստը մեկ նկարում, շնորհակալ եմ Աստծուն, որ ունեմ ձեզ», գրել էր Մարիամը. Առաջարկում ենք դիտել լուսանկարը և մի քանի այլ հրապարակում։